Մի հատ կանչում ենք, բան չկա, խոսանք, էլի թողենք։ Կանչում են ոստիկանություն Երևանի բոլոր դպրոցների, մանկապարտեզների, արվեստի դպրոցների, բոլոր աշխատակիցներին, պնդում է Դավիթ Հաշենի նախկին ղեկավարը։ Այս փաստաթուղթը նրան կրթօջախներից մեկի ներկայացուցիչն է ուղարկել։ Ոստիկանության Երևանի վարչության գրությունն է քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարին։ Փետրվարի 27-ով դիմել են քաղաքապետարան և քաղաքապետանից պահանջել են ներքոնշյալ աշխատակիցների անձնական գործերը, երբ են ընդունվել աշխատանքի արձակուրդ, երբ են գնացել, փաստաթուղթը դրա մասին էր։ Փաստաթղթում նաև Երևանի տարբեր կրթօջախների 17 աշխատակցի անունազգանուն է, նրանք հրավիրվել են ոստիկանության բաժին։ Ռուսլան Բաղդասարյանը տեղեկություն ունի, որ փետրվարից մինչև հիմա մի քանի տասնյակ աշխատակցի են ոստիկանություն տարել առանց գրավոր ծանուցագրի, պահել մինչև գիշերը ժամը 3-ը։ Կոնկրետ Դավիթ Հաշենից մարդիկ են եղել, որ մինչև ժամը 12-ը 1-ը պահել են, Աջապնյակից մինչև ժամը 3-ն են պահել, ոմանց հարցնում են, երբ ես ընդունվել աշխատանքի, լավ գնա, ոմանց էլ ասում են, լավ, այսօր չհասցրին, գնա, վաղը կգաս։ Ինչի համար են մինչև ժամը 3-ը պահել։ Ճնշում, հոգեբանական ճնշում է, որ վայ, գիտեք, քրեական գործ կա, մեզ կանչել են մինչև ժամը 3-ը պահեցի։ Նախընտրական խաղեր են, վստահ է նախկին թաղապետը։ Ըստ նրա, սա լավ հասկանում են նաև կրթօջախների տնօրենները։ Անունը դնում են, թե ով երբ է արձակուրդ գնացել, երբ է վերադարձել, բայց տողատակը ուրիշ է։ Առայժմ ստեղծում են վախի մթնոլորտ, բայց միայն այդ վախի մթնոլորտը արդեն ազդակ է, որ մարդիկ ավելի զգույշ լինեն, ավելի զգոն լինեն և ընտրեն արդեն պրոիշխանական ուժերին։ Իրահազանգին բազմաթիվ իրավաբաններ են արձագանքել, պատրաստ են ոստիկանության բաժիններում պաշտպանել քաղաքացիներին։ Ձեր եթերից կոչ եմ անում մեր կրթօջախի բոլոր աշխատակիցներին, պահակից մինչև տնօրեններ, չվախենաք։ Ընտրություններից առաջ ռեպրեսիաներ սպասում էր Բաղդասարյանը, իր ու նախկին այլ պաշտոնյաների նկատմամբ, սակայն ասում է, իշխանությունն այս անգամ ավելի հեռուն է գնացել։ Իհարկե սպասելի էր ռեպրեսիաները, այնպես չի, որ զարմացած եմ, բայց ռեպրեսիաները սպասում էինք, որ ուրիշ մարդկանց նկատմամբ կարվի, դիցուկիմ նկատմամբ կարվի, բայց որ կսկսեն կրթոջախներից, դա բոլոր բարոյական նորմերից դուրս է։ Քաղաքապետարան ոստիկանություն համատեղ այս օպերացիան Ստալինյան ռեպրեսիաների մեքենան գործի գցել է նշանակում, ասում է Երևանի ավականու ընդդիմադիր անդամ Միքայել Մանրիկյանը։ Հակառակ դեպքում քաղաքապետարանը ինքնուրույն էլ կարող էր ուսումնասիրություն անել։ Կարելի է նման աշխատանքը հանձնարարել Երևանի քաղաքապետարանի վերահսկողության ծառայությանը եւ այս առաջնությունը կատարել ուսումնասիրությունները, եւ եթե ինչ-որ մի դպրոցում կտեսնեն խնդիր, նրանք հետո արդեն կարային ուղղակի դիմեին, ուրեմն իրավապահ մարմիններին։ Մանիկյանը այս հարցը աչքի տակ է պահելու, նախ գրավոր պարզաբանում կպահանջի քաղաքապետարանից, խոստանում է նաև ավականու առաջիկա նիստում այս թեման թեժ պահել, քաղաքապետարանի պաշտոնյաները ստիպված կլինեն տեսախցիկների առաջ բացատրություններ տալ։ Տարոն Գողլիկյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։